Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հոգևորականները ունեն վկայի կարգավիճակ եւ իրենք արգելանքի տակ այս պահին չեն գտնվում, նրանց ազատությունը սահմանափակված չէ, բայց տեսնում ենք, որ դուք էլ մեզ հետ արդեն առավել քան 2 ժամ է չենք տեսնում, որ հոգևորականները դուրս գան եւ ազատ տեղաշարժվեն։ Հետևաբար ես, տիկին Արմինե Ֆանյանը եւ տիկին Շուշան Հարությունյանը համատեղ դիմում ենք, ուրեմն ստանձնում ենք համապատասխան դիմումի հիման վրա ներսում գտնվող հոգևորականների շահերի պաշտպանությունը։ Հիմա դուռը ծեծեցինք, տեսաք, որպեսզի գրասենյակ մուտքագրենք այդ պրիմիտիվ դիմումը, նույնիսկ դա խոչընդոտ դարձավ, նախադեպը չունեցող իրավիճակ է։ Դուք հանդիսանում եք արդեն փաստաբաններ որպես Նայեք, նաև իրենց շահերի պաշտպանությունն ենք ցանկանում ստանձնել, գրավոր ընթացակարգով տեղեկացնելով քննչական մարմինների։ Չէ, ասեցին, որ բանը, անվտանգության աշխատակիցը ասաց, որ դրա մասին նույնպես պետք է տեղյակ պահենք։ Պահեցիք, հիմա կարող եք փորձել։ Հիմա պահեցինք, հիմա փորձենք, եկեք։ Բայց մեկ րոպե, մենք պետք է Դիմումը հանձնում հայտնեցիք արդեն։ Ընդմիջում է, ընդմիջաժամ, հա։ Հա, լաւ, մի ժամ շահեցին, որպեսզի այս, հա, լավ, մի ժամ շահեցին, որպեսզի այս դիմումը Մենք չը այս պահին այս դիմումը էլեկտրոնային տարբերակով Քննչական կոմիտեի մեյլին հիմա կհասցեագրենք։ Եկեք, եկեք, ժողովուրդ ջան։ Սկանավորենք։ Բոլորս նույն նավակի մեջ ենք։